Միկտոր իտալական ձեռագիր հայկական տնտեսությունում առաջին անգամ հայ-իտալական բիզնես ֆորում է անցկացվում։ Այստեղ երկրի զարգացման պատասխանատուները իտալացի գործարարներին ներկայացնում են առաջնահերթ խնդիրները։ Գործակցության ամենահաջող պտուղներից մեկն էլ կքաղի Գյումրին, նախատեսվում է վերականգնել քաղաքային հատակագիծը։ Սյունիքում էլ կնորոգվի $1.5 միլիարդ ներդրումային ծրագրով հյուսիս-հարավ 556 կիլոմետր երկարությամբ մայրուղին։ Մենք շատ լավ պատկերացնում ենք հյուսիս-հարավի նախագիծը, այստեղ ենք, որպեսզի ուսումնասիրենք, թե ինչպես կարող ենք հանրային ֆինանսավորում ներկայացնել։ Հայ-իտալական գործընկերությունը նոր չէ ու միայն սրանով չի սկսվում։ Հայաստանում Իտալիայի արտակարգ և լիազոր դեսպան Վինչենցո Դել Մոնակոն ասում է, օրինակ անցած տարի 300 միլիոն եվրոյի ներդրում է արվել էլեկտրակայանի կառուցման համար։ Խոշորամասշտաբ մի նախագիծ էլ իրականացվում է Գագիկ Ծառուկյանի հետ։ Այս տարվա առաջին խոշոր գործակցությունը Գագիկ Ծառուկյանի հետ է։ Սպասքի արտադրությամբ զբաղվող իտալական հայտնի Italian Stoneware Holding-ը Ceramicia բրենդով մեծ ներդրում է արել ու պարոն Ծառուկյանի հետ հիմնել կերամիկայի արտադրությունը, որը մոտ 2 շաբաթից կսկսի գործել։ Այս տարվա առաջին եռամսյակում 7.1% տնտեսական աճ, ապրիլին 9.2% տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Բիզնես ֆորումին ներկա վարչապետն ասում է, քաղաքական մասշտաբային փոփոխություններից հետո երկիրը տնտեսական ցնցումների մեջ չընկավ։ Սա նշանակում է, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունում տնտեսական գործունեություն ծավալելու բավական յուրօրինակ և հետաքրքիր պայմաններ կան։ Մենք գերակայություն ենք հայտարել 3 ճյուղ։ Առաջինը տեխնոլոգիաները, զբոսաշրջությունը և գյուղատնտեսությունը։ Հանդիպման գլխավոր շեշտը մի քանի ուղղությունների վրա է դրված, սկսած ճանապարհաշինարարությունից մինչև մարզային նախաձեռնություններ, թափոնների վերամշակում ու շրջանառություն, խելացի քաղաքներ ու քաղաքային տրանսպորտ։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։